Դուք ինչ գիտեք այս դեպքի հետ կապված։ Ես էլ նոր ասում, զանգեցին, կանչեցին, եկանք, իմացանք, որ ինչ-որ Սուքիասյանի կաբինետի պատշգամբի վրա ինչ-որ գրանատը տնկել է, թե դրել, թե բաները, այդպես մի բան։ Ներս չեմ մտել, չեմ տեսել, էլի ճիշտն ասած։ Ինչ որ ասում են, դա նոր MVD աշխատողները ասացին։ Մնացածը ինձ թվում է MVD-ն կպարզի։ Ինչ է։ Ես չեմ կարծում, ինչ որ մեկը կարար այդպես Մուշեղի բրով կամ մեր բրով, вообще ԵԿՄ-ի վրով, այդպես բան մտածել։ Մենք այդքան բան չենք թույլ տվել, ելը որ, ասենք, մեր վրա բան պահեն իրանք։ Ինչ որ մեկը խոսքի կամ մի քանիսը։ Այդ ճիշտ ասած MVD-ն կպարզի, ինքը կասի։ Ես ուրիշ բան չեմ կարող ասեմ։ Իսկ ամեն օր եք այս տարածքում հավաքվում, հա։ Դե вообще-то այս ձմեռը մի քիչ հանգամանքներեն չէր, շատ չենք եկել գնացել, ճիշտն ասած։ Բայց ուզում էինք արդեն եթեինք գայինք, որ եղանակները բացվել է ու դե երևի կսպասենք, հետո կգանք, կբացենք, կտենանք ինչ է։ Չէ, Սուքիասյան Մուշեղը վերևն է, ինքը Խաչիկն է, քաղաքապետարանի աշխատողներից։ Քանի տարի է պարոն Սուքիասյանը ԵԿՄ այս կառույցի ղեկավարը տարածքային։ Ինքը երկար տարի է, բայց Բյուրեղավանում որ ստեղծեցինք Բյուրեղավանի առանձին որպես երկրապահ, հենց սկզբից ինքն ա եղել, մինչև այսօր։ Դա որ թվականն է, այսինքն Ճիշտ ասած 15 տարուց ավել, ես կոնկրետ չեմ կարող ասել, չեմ հիշում, բայց երկար ժամանակ է։ Ու ամեն ինչին մասնակցել։ Հա, չէ։ Նման Դե հիմա գործելաոճ ինչ խոսում։ Դե առնվազն տականք են, ասեմ քեզ, որովհետև ուրիշ բան գիտես, ասա բան չներ, այնքան բան կասենք, բայց դե ասենք ես չգիտեմ, այդ որ տականքն է կամ եւ այլն։ Շարունակությունը, ու հայկե այդպես մտածել, ինչ են ուզեցել, դա մենակ Մուշեղի դեմ չէ, դա մեր դեմ էլ է։ Շատ մեծ բավականություն ունեցել, կարող է ես լինեի խոսքի հետ այդտեղ, այդ պահին եւ այլն։ Կամ ինչ որ մեկը երկրապահից։ Հասկանում եք։ Դե ուշադիր, դե հիմա ասենք հիմա բանը անեց, որ հա, հիմա իր հետ կարող է երեք հոգի էլ մոտիկ անայ։ Այսինքն երեքին էլ դե բանը է, վար է այն, չէ, տես չի գալիս։ Ոչ թե անձամբ, եթե մեզ էլ է վերաբերում։ Ես դրա համար չեմ ուզում հայհոյել, բայց ամենավերջի այն վատ բաները ասում եմ։ Ով ոնց հասկանում է, թող Հա, իհարկե, դրանց մասին, ասենք ես ուրիշը չունեմ ասելու։ Այնպես էլ ներքին գործերը կպարզի։